Հայաստանն առավել հրապուրի դարձնել օտարերկրյա ներդրումների համար ու սրա համար ոչ թե պետք է մեր երկիրը ներկայացնել ավելի լավը քան կա, այլ պարզապես խոսել իրականության ու հնարավորությունների մասին։ Հենց այս մոտեցումն են կաց Հայաստանի կառավարության եւ Ասիական զարգացման բանկի, Ամերիա եւ Ամերիկյան պրագմախորհրդատվական ընկերությունների գործակցության հիմքում, որը ներկայացնում է Հայաստանի զարգացման հիմնադրամը։ Մասշտաբային այս ծրագիրը կներառի բոլոր մայրցամաքները։ Հայաստան ներդրումային համաժողով 2016-ը տեղի է ունենալու հաջորդ տարվա սեպտեմբերի 16-ին Նյու Յորքում։ Այն առաջին հերթին ուղղված է ցուցադրելու Հայաստանի ներդրումային հնարավորությունները, գործարար միջավայրի գրավչությունը եւ հնարավորություն տալ մեր գործարարներին միջազգային հարթակում ներկայացնել իրենց նոր նախաձեռնություններն, ասում է Հայաստանի զարգացման հիմնադրամի գործադիր տնօրենը։ Այս տեսլականով կառավարության կողմից որդեգրված ներդրումների խթանման եւ գործարար միջավայրի բարեփոխման եւ լավացման համատեքստում մենք նախաձեռնել ենք մեր գործընկերների հետ այս խոշոր եւ մասշտաբային միջոցառման իրականացումը։ Ամերիա ղեկավարում է կոնսորցիումը, որը զբաղվում է համաժողովի կազմակերպման եւ անցկացման մեթոդաբանության մշակմամբ։ Սա է լինելու հիմնական, այսպես կոչված, մեր դժվարությունը՝ տեսնել, համադրել, համատել նմանատիպ երկրները, համատել նմանատիպ ոլորտները եւ տեսնել որտեղ է, որ Հայաստանը ունի այն գրավչությունը, որով կներգրավին։ Այս աշխատանքն է հիմա արվում, հույսով ենք, որ հոկտեմբերին արդեն կկողմնորոշվենք նաեւ սեկտորներով եւ պրոյեկտներով։ Իսկ Նյու Յորքն ընտրվել է որպես լավագույն վայր պոտենցիալ ներդրողներին հանդիպելու համար։ Բացի այդ, մայրցամաքներում ընտրվել են քաղաքները, որտեղ պետք է կազմակերպվեն ռոդշոուներ։ Այստեղ ավելի փոքր ձևաչափով պետք է ներկայացվեն Հայաստանի ներդրումային ծրագրերը։ Հայաստանում Ասիական զարգացման բանկի ներկայացուցիչ Դեյվիդ Դողոլի խոսքով նշալ միջոցառման համար տրամադրել են դրամաշնոր, հավատալով եւ վստահություն ունենալով Հայաստանի ապագայի եւ տնտեսական զարգացման ներուժի հանդեպ։ Օտարերկրյա ներդրողները ոչ միայն կարող են օգնել այդ ներուժի զարգացմանը, այլև իրենք օգուտ քաղեն դրանից։ Հայաստանը պարարտող է ներդրումների համար, որովհետև ունի լավ մակրոտնտեսական կառավարում, բարձր ունակություններով օժտված աշխատուժ, ինչպես նաև այլ կարևոր գործոններ։ Մենք հավատացած ենք, որ ապագան էլ ավելի լուսավոր է լինելու։ Այս միջոցառման շնորհիվ հնարավոր կլինի երկարաժամկետ հեռանկարում ապահովել օտարերկրյա ուղակի ներդրումների աճ Հայաստանում, հավելում է վերջինը։ Քրիստինե Սուքեսյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։